Նարեկ, ինչ անենք քո համար, որ շուտ ապաքինվես։ Ասեմ, ուղղակի վերջնական կազդուրվելու համար մի քանի օր պետք ա տանը մնամ։ Նա ուզում է, որ իր փոխարեն ես գնամ դպրոց։ Տիկին Ադամյանը խնդրեց իր բացակայության ընթացքում ես հետևեմ դպրոցի կարգ ու կանոնին։ Երեխեք, մեզ այսօր ուժեղ կինո է սպասվում։ Էրիկի երեկվա պահվածքից դեռ ուշքի չեմ եկել։ Ոնց որ ինքը չլիներ։ 18 տարիդ ե՞րբ ա լրանում։ Ի՞նչ կապ ունի։ Էնքանով կապ ունի, որ հիմա մի հատ այ սենց տամ կգնամ կդատվեմ։ Մինչ ժամանակակից մարզադաշտերը, երկրպագուներ ու ընդհանրապես մինչ ժամանակակից տեսք ստանալը, ֆուտբոլը շատ երկար ճանապարհ է անցել։ Էսքան բան, որ մեր մեջ եղել է, Բանուկյան, լավ կլինի ես քեզ միս մերի ասեմ։ Նախ, մեր մեջ ոչ մի բան չի եղել։ Մանուկյանը հեսա լիովին կգժվի։ Էրիկի հետ միասին կգնան գժանոց։ Ես ասում կարող է Նարեկի գլխին ինչ-որ բան սարքեն։ Երեխեք, իսկ ձեզ չի թվում, որ մի քիչ չափը անցնում ենք։ Զբաղվում ենք էլի։ Գիտունոյիդ 2, երեքշաբթի օրը, Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։